Ի՞նչ պատիվ։ Դժբախտ պատահարա։ What do you know about our life? Ես ոչինչ չի ասում։ Armenia is just an exotic country for you and that's all. Դիմա, դուք գնա։ Ձերս փողը հերթում։ Ուշադիր եղի։ Այդ հիմարները լրիվ իրանց կործրել են։ Գանդվի փրծած։ Ռաֆրա։ Դու մի քանդի։ Վերջացու ասում։ Օսկար, լավ ճես։ We want to sing this song for our good friends. My country doesn't belong to me anymore. Ահա, թե շատ տվի քեզ անցած գրանցի տեղը։ Ճես դոստալ հայանասուն։ We tourists, we lost. Can you take us to Yerevan? Շորս բեր Շորս բեր Ինչ ուզում եք արեք Ստականքներ